Պարոն Կարայան, իհարկե հարցեր կային, որ այդպես էլ հնչելուց հետո պատասխանները մենք չստացանք, ոչ հանրային լսումների ժամանակ, ոչ հանձնաժողովներում քննարկելու։ Այնուամենայնիվ, առաջին հարցը, արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարող է ոչ Եվրասիական տնտեսական միության, ոչ անդամ երկրների հետ… Պարոն Քոկաբելյան, եթե խնդրեմ, նորից կհնչեցնեք, չեմ լսում։ Հարց առաջին, բայց ժամանակը սպահեք, խնդրում եմ։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարող է տնտեսական որևիցե պայմանագիր կնքել ոչ անդամ, ինիգատիվ ունեմ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների հետ, օրինակ ազատ առևտրի պայմանագիր, ենթադրենք Չինաստանի կամ մեր հարևան Իրանի կամ Վրաստանի, դա առաջինը։ Երկրորդը, ԵՏՄ 42-րդ և 45-րդ հոդվածներով հստակ ասվում է, որ ԵՏՄ հանձնաժողովն է սահմանում ներմուծման ապրանքների տոկոսադրույքները, իսկ մեր սահմանադրության 45-րդ և 83-5 հոդվածը ուղղակի ֆիքսում է, որ դա պետք է սահմանվի հ օրենքով սահմանված վճարել հարկեր, տուրքեր և այլ պարտադիր վճարները, դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության օրենքով, ասինքն ակնհայտ հակասում է սահմանության, ձեր մեկնաբանությունն եմ ուզում։ Երրորդը, ԵՄ-ից ստացած GSP Plus մաքսային արտոնությունների համակարգից Հայաստանի օգտվելու հանգամանքը, որը շատ կարևոր է, բնականաբար դուք էլ այդ կարծիքին եք, արդյոք վտանգի չի ենթարկվում, և որքան հիշում ենք, դուք քննարկումների ժամանակ նշեցիք, որ մեր փոխարեն այսուհետ Ռուսաստանի Դաշնությունն է ազատ առևտրի կազմակերպությունում համաշխարհային ներկայացնելու շահերը և այլ և այլն, և դա բխում է նաև այդ պայմանագրից, որ եթե նայենք, արդյոք չեք համարում, որ կառավարությունը կամ ազգային ժողովը իրավունք չունեն նման լիազորությունների պատվիրակել այլ պետությանը։ Եվ դուք երբեք այդպես էլ չնշեցիք, ես միայն ձեզի նկատի չունեմ, կառավարությանը, թե որ ապրանքատեսակներն են, որ հստակ թանկանալու են, կամ էլ ասեք, որ չեն թանկանալու, մենք ասենք, որ են թանկանում։ Եվ վերջապես վերջին հարցը, դուք նշում եք անընդհատ, որ 15% հավելյալ աճ արտահանման տեղի կունենա, որը կբերի 2.3% հնայի աճի։ Կարող եք արդյոք բացատրել, թե ինչպես ենք ունենալու 15%-ի արտահանման աճ, եթե Ռուսաստանի տնտեսությունը արդեն 50%-ով բառից բուն իմաստով դոլարային հաշվեկշռի նկատմամբ փիչած է, և ցույց տաք, թե ինչ պետք է վաճառենք մենք այդ միությունում, որը մեզ կբերի հավելյալ աճ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Քոկոբելյան, փորձեմ հերթով պատասխանել։ Առաջի ձեր հարցադրումը կանմենանում, արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարող է ազատ առևտրի համաձայնագիր կնքել այլ երկրների հետ։ Ուզում եմ նշել հետևյալը, որ համաձայնագրի համաձայն, ինչպես նաև Եվրասիական տնտեսական միության հենց կառուցվածքը ենթադրում է, որ անդամ պետությունները պետք է համատեղ միասնական իրականացնեն առևտրային քաղաքականությունը։ Եթե Հայաստանի Հանրապետությանը Եվրասիական տնտեսական միությանը միանալուց հետո անհրաժեշտություն կլինի կամ նպատակահարմար կգտնվի երրորդ մեկ այլ երկրի հետ ընկնքել ազատ առևտրի համաձայնագիր, ապա դրա մեխանիզմները կան, և դա հնարավոր է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այդ խնդիրը բարձրացնի Եվրասիական տնտեսական միության առաջ և բոլոր երկրների հետ համատեղ այդ երրորդ երկրի հետ ընկնքվի ազատ առևտրի համաձայնագիր։ Որովհետև խնդիրը կանում է նրանում, որ եթե անդամ պետությունը ինքնուրույն որոշի և մենակ գնակնքի ազատ առևտրի համաձայնագիր երրորդ երկրի հետ, առանց մյուս անդամ պետությունների հետ, ապա Եվրասիական տնտեսական միության կամ ցանկացած տնտեսական ինտեգրացիոն միության գաղափարախոսությունը վերանում է։ Դրա համար հենց գաղափարախոսությունը կանում է նրանում, որ համատեղ հնարավորություն լինի, որպեսզի համատեղ իրականացվի արտաքին առևտրային քաղաքականությունը։ Ինչ վերաբերում է սահմանադրության հակասության հետ խնդրին, ապա ես ուզում եմ նշել, որ սահմանադրական դատարանը հարցը քննարկել և կացել է որոշում, որ համաձայնագիրը համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Այն
մեկնաբանելու կամ այլ խնդիր, ես այդ իրավասությունը եւ գտնում եմ, որ ոչ մեկս այդ իրավասությունը չունենք։ Ինչ վերաբերվում է ձեր հաջորդ հարցը Եվրոմիության GSP Plus ծրագրի վտանգի հարցին, այդ խնդիրը չկա։ GSP Plus ծրագիր աշխատելու է մեր պայմանությունների համաձայն, մենք ընկել ենք 10 տարի ժամկետով եւ այդ 10 տարվա ընթացքում ինչպես Եվրոմիության է GSP Plus ծրագիրն աշխատելու արտոնյալ առևտրի ծրագիրը, այնպես էլ այն երկրները, որոնց հետ մենք ունենք նաեւ GSP ծրագիր։ Բոլոր այն համաձայնագրերը ես երեկել եմ այս ամբյոնից հնչեցրել, այսօր էլ մեկ անգամ եւս ուզում եմ հնչեցնեմ, բոլոր այն համաձայնագրերը, որ կնքվել է Հայաստանի Հանրապետության կողմից եւ ներկայումս գործում են, որը վերաբերում է արտաքին առևտրի հետ կապված, բոլոր այդ համաձայնագրերը շարունակելու են գործել։ Արևտրի համաշխարհային կազմակերպության հետ կապված խնդիրներին, որ դուք հարցը բացատրեցիք, մենք ոչ թե մեր լիազորությունները տվել ենք Ռուսաստանի Դաշնությանը, ոչ, այդպես չէ։ Մենք ուղղակի ասել ենք, որ կա հակասություններ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը միանում է Եվրասիական տնտեսական միությանը, եւ պետք է որոշակի ապրանքատեսակների մասով բարձրացնի մաքսատուրքի դրույքաչափերը, ինչը հակասում է մեր ստանդարտ պարտավորություններին առևտրի համաշխարհային կազմակերպության առջև, ապա այդ բանակցությունների ընթացքում մեզ հետ միասին, ոչ թե մենք լիազորում ենք, կմասնակցեն նաև Եվրասիական տնտեսական միության անդամները եւ ինչպես նաև Եվրասիական տնտեսական միության մարմինները, եւ այն սանկցիաները, որը որ կկիրառվեն, ոչ թե միայն Հայաստանի Հանրապետության հանդեպ, այլ բոլորը միասին իրենց վրա կվերցնեն։ Որ ապրանքներն են ցանկանալու, պարոն Քոքոբելյան, այդ ապրանքների ցանկը թվարկել ես կարող եմ, մոտս հիմա կա, բայց դա կտևի առնվազն երևի կես ժամ 40 րոպե։ Ես կարող եմ ձեզ տրամադրել, բայց ես կարող եմ ընդհանուր առմամբ ասել, թե որ ապրանքների նկատմամբ է, որ մաքսատուրքի դրույքաչափերը բարձրանալու են, ինչը չի նշանակում, որ միարժեքով այդ ապրանքները ցանկանալու են։ Դրանք այն ապրանքներն են, որոնք չեն համարվում առաջին անհրաժեշտության լայն սպառման ապրանքներ, առաջինը, երկրորդը այն ապրանքներն են, որոնք չեն համարվելու հումքային մեր արտադրողների համար եւ հատուկ նշանակություն, կարեւորություն մեր տնտեսության համար ունեցող ապրանքները։ Հիմնականում մաքսատուրքի դրույքաչափերը կբարձրանան այն ապրանքների վրա, որոնք հանդիսանում են վերջնական սպառման պատրաստի արտադրանք, եւ այդ արտադրանք ների գծով Հայաստանի Հանրապետությունում կա տեղական արտադրություն։ Այսինքն այստեղ մեծ վտանգներ մենք չենք տեսնում, եւ ցուցակները, ցանկը հրապարակված է, թե մեր Հայաստանի Հանրապետության կառավարության սայթում, արտգործնախարարության սայթում հրապարակված է այն ապրանքների ցանկը, որոնք որ մտնում են բացառությունների մեջ, ինչպես նաեւ հրապարակված է Եվրասիական տնտեսական միության միասնական մաքսատուրքի դրույքաչափերը, որտեղից որ պարզ կարող է երևալ, թե որ ապրանքների նկատմամբ է, որ ցանկացում, որ մաքսատուրքի դրույքաչափերը պետք է բարձրանան։ Ինչ վերաբերում է արտահանման աճին, ես նշել եմ, որ եւ մեկ անգամ եւս ուզում եմ նշեմ, միանալով Եվրասիական տնտեսական միությանը մենք մեծ հնարավորություններ ենք ստանում, որպեսզի մեր գործարար շրջանը կարողանա իր արտահանումները ավելի աճեցնի։ Ես նշել եմ մի քանի թիվ, որ վերացնելով ոչ սակագնային, ինչպես նաև սակագնային բոլոր կարգավորումները, դա նշանակում է, որ տնտեսվարող սուբյեկտների մոտ առնվազն 7-ից սկսած մինչև 15%-ով կկրճատվեն իրենց գործառնական ծախսերը, ինչը նշանակում է, որ իրենք ավելի մրցունակ կհայտնվեն, քան այսօր են գտնվում Եվրասիական տնտեսական միության շուկաներում։ Ես ուզում եմ նշել նաև մեկ հանգամանք եւս, որ այսօր Եվրասիական տնտեսական միություն Հայաստանի Հանրապետության կողմից արտահանման գրեթե 91%-ը դա պատրաստի արտադրանքի արտահանումն է, ինչը նշանակում է, որ այդ խոչընդոտների իմ նշած վերացումը, որը որ կբերի ծախսերի կրճատման, ինչպես նաև ժամանակի շահում, դա միայն ու միայն կարող է բերել այն հանգամանքին, որ մեր արտահանումը կաճի։ Ես թվերը բերեմ ծախսերի կրճատման վերաբերյալ։ Այսքանը, շնորհակալություն։
Արձագանքի համար Խաչատուր Քոքոբելյան։ Շատ կարճ անդրադառնամ, նախ փաստացի դու ֆիքսեցինք, որ մենք չենք կարող այլ երկրների հետ, այդ թվում մեր Հարևան Վրաստանի հետ, ազատ առևտրի պայմանագիր կնքենք առանց անդամ պետությունների համաձայնության։ Իսկ ակնհայտ է, որ Ռուսաստանն ու Վրաստանը մեղմ ասած ոչ բարեկամական հարաբերություններ ունեն։ Երկրորդը, սահմանադրության մեկնաբանության կարիք չկա, պարոն Կարյան, ես ամենայն հարգանքով եմ վարում ձեր անձի և պրոֆեսիոնալիզմին, բայց խնդիրը նա է, որ ակնհայտ տրամաբանության հակասություն կա այս կետում ու լավ եք անում, որ չեք մեկնաբանում, ճիշտ եմ համարում։ Մյուս հարցը, GSP-ի հետ կապված, դա ժամանակավոր բնույթակրում, ինքներդ էլ ասեցիք, և Ռուսաստանի հակասությունները կարող են տանել հենց այդտեղ որոշակի խզման։ Իհարկե ես հույս ունեմ, որ մենք կարողանանք բանակցելով պահպանենք դա, չեմ թաքցնում։ Թանկացումների հետ կապված, շատ ճիշտ դիտարկեցիք, որ կես ժամը բավարար չի, որ այդ ցանկը դուք կարդաք, և ասեմ, մենք չենք որոշում, որն ավելի կարևոր ապրանք կամ առաջնային, հատկապես հաշվի առնելով, որ այստեղ ժամանակավոր բնույթ կա, 17 թվից հետո Պարոն Քոքոբելյան, առաջինը ինչ վերաբերում է Վրաստանի հետ կապված, ես չասեցի, որ Վրաստանի հետ կապված մենք չենք կարող կնքել, որովհետև Վրաստանի հետ մենք արդեն իսկ ունենք, մենք ունենք ազատ առևտրի համաձայնագիր, և այդ համաձայնագիրը այսօր գործում է և շարունակելու է գործել, դա այդ հարցը քննարկված է, այդ հարցը հստակ է, նոր համաձայնագիր Վրաստանի հետ մենք, ես մեկ անգամ եվս ուզում եմ անդրադարձ կատարեմ, հանձնաժողովում էլ եմ այս հարցը նորից ես փորձեմ պատասխանել, հաջորդ քայլը դա նշանակում է, եթե մենք ուզում ենք ավելի խորացնենք մեր առևտրային հարաբերությունները Վրաստանի Հանրապետության, դա նշանակում է, որ ազատ առևտրի համաձայնագրից հետո հաջորդ քայլը դա մաքսային միության ստեղծումն է Վրաստանի հետ, իսկ Վրաստանը այսօր իր ուղին բռնել է դեպի անդամակցել, դեպի Եվրոմիություն, մենք դեպի Եվրասիական տնտեսական միություն։ Մենք կարող ենք միշտ քննարկել տարբեր մոտեցումներ։ Ինչ վերաբերվում է GSP Plus-ին Եվրոմիության հետ կապված, ապա ոչ մի խոչընդոտ չկա, որպեսզի մենք շարունակենք մեր բանակցությունները, մենք ներկայումս ևս Եվրոմիության հետ շարունակում ենք շատ ակտիվ մեր համագործակցությունը, շատ մեծ ծրագրեր ենք իրականացնելու, հատկապես մենք դեռ երկար ճանապարհ ունենք Եվրոմիության հետ անցնելու մեր բարեփոխումների ծրագրերի շուրջ։ Շնորհակալություն։